Ռազդան քաղաքի գերեզմանոցում այսօր հայտնաբերվել է ոստիկանության Նայիրիի բաժնի պետ Կորյուն Հարությունյանի դին՝ իր հոր գերեզմանի մոտ։ Ավելի ուշ արտակարգ իրավիճակների նախարարության կայքը հաղորդել էր, որ մայիսի 2-ին ժամը 9:30-ի սահմաններում Եղվարդի ոստիկանության պետ, ոստիկանության գնդապետ Կորյուն Հարությունյանի վարորդից տեղեկատվություն է ստացվել, որ իր ղեկավարը սույն թվականի մայիսի 1-ին ժամը 14:30-ի սահմաններում Nissan Magnish-ի ավտոմեքենայով դուրս է եկել Եղվարդի ոստիկանության վարչական շենքից և նրա գտնվելու վերաբերյալ ոչ մի տեղեկություն չկա։ Որոնողական աշխատանքների համար անհրաժեշտ է փրկարների օգնություն։ Ոստիկաններն Ռազդան քաղաքի գերեզմանատանը կայանում իր ծառայողական ավտոմեքենայում հայտնաբերել են Կորյուն Հարությունյանի դին՝ գլխի շրջանում հրազենային վնասվածքով։ Դեպքի վայրը մեկնել հատուկ փրկարական ջոկատի օպերատիվ խումբը, փաստի արդիվ կատարվում է քննություն, հանգամանքները պարզվում են։ Արագածատի մարզի 12 գյուղերի բնակիչներ զրկվել են խմելու եւ ռոկման ջրից, քանի որ Ամբերդ գետի վրա կառուցված 3 հեկերը խլում են գյուղերի համար նախատեսված գրեթե ողջ ջուրը։ Այսօր Ազատություն ռադիոկանալի զրույցում Ուջանի, Կոշի, Ավանի բնակիչները սպառնում էին, թե ինչպես 3 կփակեն Երևան-Գյումրի ավտոմայրուղին, կամ պարզապես կփակեն հեկերը, կամ էլ կթողնեն Հայաստանն ու ողջ գյուղերով կհեռանան, եթե իշխանությունները հիմնովին լուծում չտան գյուղացիների համար կենսական նշանակություն ունեցող ջրի խնդրին։ Ավան գյուղի բնակիչների ներկայացմամբ առաջին անգամ ջրի հարցը ծագեց անցած տարի։ Ըստ գյուղացիների, տևական ժամանակով ջրի երես իրենք չէին տեսնում, քանի որ հեկերի սեփականատերը Իրանի մի քաղաքացի գյուղերի համար նախատեսված ըստ էության ողջ ջուրը ուղղում էր իր հեկերը։ Արդյունքում տարվա ավարտին բերք չստացվեց, իսկ գյուղացիների մեծամասնությունը վարուցան կարել էր բանկերից վերսրած վարկերի շնորհիվ։ Պաճառներն է համբերտում գես արկեցին մի կաչուր չեն թողնում կաստեղ ախմելես։ Հա, սա բաբական հիմնական դրաձախբուրներ, որ ժողովրդի աղդախբուրներից է քսնվին ցամքեր այ ցավը տանեն։ Հիմի որ ամիսն է, եթե մարտի կոր ինքը ստինքյա գուզին ստեյս քոչին, բուն պաճառը ջուրն է։ Այսինքն ոչ խմելու ջուր ունեք, ոչ ռոռոկման։ Ապրկա հապերտի ջուր չի կա, երեք նոր գնաց է կաբելին ջուր է գիկա, ինչու։ Խմելա ջուրն ամենակարևորը, որ հիմա իրանք միացնում են, որ փող աշխատեն, կես աշխատացնեն, հոսանք ծախեն ժողովրդին, 30 դրամով հոսանք ծախեն, որ ժողովուրդը հոսանքն առնի, բայց ջուր չխմի։ 12 գեղեդ է, որ երտաս բաբական ախ բաներ կան դեղ։ Անանալը նայս հապերտի 12 գյուղը ջրից սնվերին։ Հա։ Կոշնե, ավանե, հլը մի հատ կոշեցուց հարստու ձմեռին չի խմի։ Ջուր չեղերը խմին, ուջածոց հարստու։ Որոքման ջրի պատճառով։ Բուն պատճառն կանալով ջուր չթողեցին, եկավ դախտուց ցանը չեն գա, որտեղ որոքման ջուր չկա, չեն թողում։ Մարտել կա ցանը չի կարա ջրի 100 հեկտարներով ողը մնացել է բյար չկրնա ցանին։ Ջրի պատճառով չցաներ, քել նկար է, հենց մի իշնակ դաշտ նկար է, որ այդ տարածքներ գարի պիտի մարտիկ ցանին, ծորեն ցանի չցաներին։ Որ ջուր չկա այդ ջուր չկա, ջուր չտվերի, նոր ջուրին կաբե։ Բայց մի առաջի ջուրը պիտի ջրաձեղներ ծորեն ծորեն։ Մարտիկ թողին ստեղից կերտան, արտակախտեք են։ Ինքը ստիգի արտակախտեք են, սա ժողովուրդ թող կերտեն։ Ժողովրդը 50% թողե գնացել է։ Ընդանիկներով կերտա, եսի մի քան թե չի կա։ Հայաստանի բնա պահպանություն իրա նախարարները որտեղնի նորքան բնություն համբերտի մեջ փճացրելին։ Այդա պատասխան ով է գիտա։ Բնա պահպանչան ջուր չասնի, երկալի դի ջուր է գասնի, սա բնությունը վարի տվեցին։ Դու գիտես ինչ սարներ կա այս արերի, սա էլ ալոջ ու էլ մոշու էլ մասուր, ինչսից կա դե։ Հələ հələք մի հատ վերև տեսեք, գետն 10 կիլոմետր ան ջուր է գիշնա։ Տրուբով է ջուրը գիշտած, սա գետի բնությունը վարի տվեր։ Վառերի։ Արագածոտի մարսպետ հանրապետական Սարգիս Սահակյանը հրաժարվեց հարցազրույցից, նշելով թե այո, երեք խնդիր եղել է, սակայն այն լուծվել է։ Գյուղացիներն արդեն ջուր ունեն։ Իսկ թե ինչու է հարցը լուծվել միայն այն բանից հետո, երբ անելանելիությունից գյուղացիները ստիպված փակել են Երևան-Գյումրի մայրուղին, մենք չկարողացանք պարզել։ Իդեպ հարցին անդրադարձել է Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանը, նշելով, որ ոլորտի պետական իրավասու մարմինները իրենց իրավասությունները ոչ պատշաճ են կատարել եւ որ որոշումների կայացման ժամանակ լիարժեք հաշվի չի առնվել հասարակության կարծիքը եւ արդյունքում գյուղացին զրկվել է ջրից ապրուստի միջոցից։ Սիրիայում տեղի ունեցող դեպքերը համաշխարհային հանրության ուշադրության կենտրոնում են եւ միջազգային լրատվամիջոցների գլխավոր թեման։ Հիմա արդեն վերլուծաբաններն ու սիրիա հայերը հայտարարում են, պատերազմական գործողությունները ծավալվում են հայկական թաղամասերի մոտ։ Պատերազմը մոդիկացել է մեր թաղամասերուն եւ վերջերս մի քանի հատ ասենք ռումպեր բաներ ընկեր են, երեգել ընկեր են, արջորել ընկեր են,
այդ թաղամասերում եւ այնտեղ զոհեր են եղել։ Շահեբալիոզյանն ու ընկերները հիմա Երևանում են, նրանք փրկվել են, սակայն փրկության կարիք ունեն Հալեպի հայկական թաղամասերում ապրող նրանց բարեկամները, հայերով բնակեցված Սուլեյմանիե թաղամասում միանգամից 5 ականն է պայթել։ Պայթյունները տեղի են ունեցել Երթևեկելի հատվածում, զոհվել է 2 մարդ, կան վիրավորներ, վիճակն օրեցօր վատանում է, սպասողական դրություն է, մարդիկ հոգնել են լավատեսական հայտարարություններ լսելուց։ Հայկական շրջան պայծադիկաչին շանագեր, որ ուղագի թիրախը հային է։ Իրենք գպատերազմին և գպախջին, գպատերազմին և գպախջին։ Հետևաբար պատերազմը գրնա լալ, որ օրմը այս թաղամասի մեջ է լավ, ուրիշ օրմը ուրիշ թաղամասի մեջ է լավ։ Չենք կրնար կոնգրետսել, որ չէ, այսպես է։ Հայաստան տեղափոխված եւ ամենօր տեղեկությունների սպասող սիրիահայերը փորձում են հավատալ անդիմության թիրախը հայերը չեն, սակայն հիշում են իրականությունն ու կասկածն է գլուխ բարձրացնում։ Հալեպը թուրքական սահմանից մոտավորապես 100 կիլոմետր է հեռու։ Թուրքիայի մոտ սահման ենք մենք Հալեպ, մոտ է։ Թուրքական կողմի բաշխական, այսինքն վստահ, որ մեր քաղաքին շատ վնաս գուդանգուր, այսինքն անի վստահ է մադուր։ Դիտավորյալ են անում։ Դիտավորյալ են, իրենք ոչ միայն հայ ասելով, ինքն ընդհանուրին համար է բայց։ Տարածքը շրջափակման մեջ է, այսինքն այնտեղից բավականին բարդ է դուրս գալը, հատկապես տղամարդկանց համար հալեպես դուրս գալը դա արդեն հաջողության հարց է, կամ կստացվի կամ ոչ, իհարկե կանանց համար ավելի հեշտ է։ Անդիմությունը նախատեսել էր մինչև գարնան վերջ գրոհել Հալեպը, հիմա ծրագիրը չի փոխվել, փոխարենը ժամկետն է երկարաձգվել։ Արաբագետ Արմեն Պետրոսյանի մասնագիտական վերլուծությունն է, Հալեպը շուտով վերածվելու է Մարտադաշտի սահմանակի քրդական Շեյխ Մահսու թաղամասն արդեն գրոհայինների ձեռքում է։ Այս քրդական թաղամասին անցումի ապստամների կողմ տիրապետության տակ հասնելուց հետո հայկական թաղամասերը հայտնվեցին հենց սահմանագծին։ Եվ արդենիս սա բավական մտահոգիչ հանգամանք էր, որ հաջորդը գրոհը լինելու է արդեն հայաբնակ թաղամասերին։ Սիրիայում եւ Հայաստանում բոլորը սիրիահայերին հորդորում են պահպանել չեզոքություն, Հալեպում պատերազմը սարերի հետևում չէ։ Հիմա ապստամբների ուշադրության կենտրոնում նաեւ ռազմավարական նշանակություն ունեցող կառույցներն են։ Դամասկոսում 2 օր առաջ վարչապետի դեմ իրականացած մահափորձ, 3 ներքին գործերի նախարարության նախկին շենքի դեմ, նու այս դրամաբանությունը կշարունակվի։ Մեր երկիրը ուզեցին քանդել, որովհետեւ մեր երկիրը ամենաաբահով, ամենա առաջադար երկիրներից մեկն էր, 4-րդ երկիրն էր, որ աբահովության մեջ էր, հիմա դարձավ 144-րդ երկիրը։ Բերլինում մայիս 1-ին երթերն ավարտվել են ոստիկանության և ցուցարարների միջև բախումներով։ Բողոքի երթին մասնակցում էր մոտ 9000 մարդ։ Ցույցը կազմակերպել էին ձախուժերը, մասնակիցներից շատերը դիմակներով թաքցնում էին դեմքերը։ Մուտքն ընկնելուց հետո իրավապահների և ցուցարարների միջև լարվածությունը սրվել է։ Վերջինս սկսել են շշեր, քարեր և հրատեխնիկական նյութեր նետել իրավապահների վրա, կոտրել են ցուցափեղկեր, վնասել մի քանի մեքենա։ Ոստիկանությունը ջերցան մեքենաներ և արցունքաբեր գազ է կիրառել, փոխանցում է ԱԻՖ-ը։ Բերլինի Շոենվայդե թաղամասում բախումներ են գրանցվել նաև ոստիկանության և Գերմանիայի աջ ծայրահեղական ազգային դեմոկրատական կուսակցության անդամների միջև։ Երթի մասնակիցների շարքեր ներխուժելու փորձ կատարող ձախ ռադիկալների նկատմամբ ևս հատուկ միջոցներ են կիրառվել։ Համբուրգում ևս ցույցեր ուղեկցվել են բախումներով, մի քանի ոստիկաններ տուժել են, 8 մարդ ձերբակալվել է, ցուցարարների նկատմամբ ջրցան մեքենաներ և արցունքաբեր գազ է կիրառվել։ Բերլինում կարգու կանոնը հսկում է շուրջ 7000 ոստիկան, Համբուրգում 1500։ Ամստերդամում 7 ամիս տևած վերանորոգումից հետո վերաբացվել է Վան Գոգի թանգարանը։ Այս ընթացքում հավաքածուի մի մասը ցուցադրվում էր Ամստելի Էրմիտաժում։ Վերանորոգվել է ավելի քան 2000 քառակուսի մետր մանրահատակ, 11000 քառակուսի մետր պատեր և 4000 քառակուսի մետր առաստաղ։ Վերաբացված թանգարանի սրահներում կտավների համար հատուկ միկրոկլիմա է ստեղծվել։ Առաջին ցուցադրությունը կոչվում է Վան Գոգը աշխատանքի պահին։ Ներկայացված են հայտնի նկարչի ավելի քան 200 կտավներ, նկարներ և նամակներ։